Մարտի 12-ին Մամիկոնյանց փողոցում գործող Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջի մոտ վիճաբանություն էր տեղ ունեցել, որի արդյունքում առանձնակի դաժանությամբ սպանվել էր ինֆորմատիկայի քոլեջի 18-ամյա ուսանողը։ Ով էր սպանված ուսանողը, ինչ հարաբերությունների մեջ էր կուրսեցիների հետ, ինչ էր խնդրել մայրը դասղեկից դեպքից օրեր առաջ, ինչ վարքագծային փոփոխություններ է նկատել դասղեկը վերջին շրջանում, մանրամասներ է ներկայացրել Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջի դասախոս սպանված երիտասարդի դասղեկ Լիլիթ Համբարձումյանը, նախ նկատելով. Հաճախել է, համաձայնության եկել ենք, երբեք սոցիալ պատասխաններ որևէ արտարած բաղադրիչ չնկատել։ Ամենավերջի հանդիպումն է նա եղել, որ երեխեն հանգիստ նստած է եղել դասին, նորմալ, որ դասին դասը չի եղել, բայց երեխեն հանգիստ դասը նստել ու դուրս է եկել ընթրիչում։ Ավելացնելու բան չունեմ, բոլորի համար անսպասելի, իսկ այդ խնդիրները, որը ես նշել եմ ու մյուս լրատվականը մի քիչ չգիտեմ խեղված բառը արժեր օգտագործել է սանի մեջը, խնդիրներ միշտ երեխաները այս տարիքի իրանք համապատասխան խնդիրներ ունենում, ու ծնակ ու ուրանքա խնդիրներ, այդ երեխան եղել ա, որ ունեցքա խնդիր բացակայելու առումով։ Ես մտքի ծայրով չէր ապտի, որտակ ավացներ սպանոչը։ Իսկ ծնողը ձեր դիմել է, դիկին համբարձունյան, որ երեխան։ Ամենը մեզ նախադարձտակ, որ երեխան խնդիր ունի, դա է դիմել է։ Ու ասրեմ ինչով օգնեմ, ասկա, որ եթանեք ներկարչ լինի երեխան, տեղյած պահեք, ընդամեն դա։ Իսկ ինքը ուսանողը դիկին համբարձումյան, այսինքն ձեզ հետ կոնտակտի մեջ մտնում էր, օրինակ ասում էր, որ կիսվում էր ձեզ հետ որպես դասեր սպասյանը կատյունը։ Բնականաբար ես հենց այդ վերցնող ուրեմն էր ասական խնդիր, ես հարցողել եմ երեխան, և ընդհանրապես շատ նուրբ ենք աշխատում այդ տարիքի երեխեք հետ, երբեք երկրորդ անգամ թույլ չեմ տալիս, ժամանակի ընթացքում, այսինքն երեխան ուզում է կիսվում, ընթացքում կավատ-կավատ երեխային մոտելով, երբեք ինքնասիրությանը չեմ կպի, չի ուզում այդ պահի խոսել, ոչինչ բան կխոսի, ինք լրջության աստիճանը որևէ մեկը չի պատկերացրել, և նույնիս չի զգուշացել նողը մեկի մեջ ակամիչոր մի բան։ Պարզապես ասել է, որ խնդիր ունի ու շատիր եղել, բայց չի բացել փակագծեր, ճիշտ ասել։ Չէ, հարցրել եմ ինչով, ասել միայն ասեք, ես առաջանում դասը, դա է եղել։ Իսկ որևէ լրջություն նկատելու դեպքում բնականաբար Տիկին Համբարձումյան ջան, իսկ վերջին շրջանում նրա մոտ վարքագծային փոփոխություններ նկատի ունեմ, ինքնամփոփ ավելի դարձած լինել։ Նույն նաև ապրումներ ապրել եղել, ինքը միշտ ծուս երեխա եղել, միշտ ծուս, այսինքն ասարած որևէ բան չէր կարող նկատել, թե ինչպեսի ընդունվել են երեխան, այդպես էլ ինքը սովորել այդտեղ։ Իսկին Համբարձումյան բնականաբար ունեցել է նաև մտերիմ ընկերներ կուրսում, ընկերների հետ բնականաբար զրուցել է։ Ընկանուր էր շփում, իր ընկերները դրսում են եղել, դուրս ընկերները ընկանուր են եղել, բոլորի հետ լավ հարաբերություններ։ Մտերիմ ընկերները, որ ծնողի հետ էլ գիտեին, իր շրջապատից են եղել, որոնց պատճառով ես եմ բացակայել, դա է եղել խնդիր կոչվածը, որ միշտ ծնողի հետ կապի մեջ եմ եղել։ Որպես այդպիսի շատ մտերիմ ընկեր, որ կարող եմ ասել խմբում, չէ, ընդհանուր բոլորի հետ մտերիմ է եղել։ Այսինքն հիմնական շփումը քոլեջից դուրս է եղել։ Իսկ ընկերներն են եղել։